Երևանի ավականո արգելի անդամներ տեղեկացնում են, որ Երևանի ավականո քաղաքացիական պայմանագրի խմբակցության անդամ Արտուր Իսպիրյանը իր դիմումի համաձայն դադարեցրել է ավականո անդամի իր լիազորությունները։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Իսպիրյանին, ով 2018 թվականից Երևանի ավականո անդամ էր իր անբասիր ծառայության համար, և իր դիմումը մասնավորապես պայմանավորված է իր հետագա բացակայումներով երկրից և զբաղվածությամբ, հետևապես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել պարոն Իսպիրյանին։ Համաձայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի 24 թվականի մայիսի 13-ի համար 13 արձանագրության ավականո անդամի մանդատը տրվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակի հերթական հաջորդ թեկնածու Քրիստինե Վարդանյանին։ Շնորհավորում եմ ձեզ, տիկին Վարդանյան։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։